Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, իմ ընկերները Օվսիկը և Անդրանիկը, իսկ դա նշանակում է, որ դուք դիտում եք Թիմակիցը։ Եվ մենք նոր ալիքում ենք։ Ովքեր տեղյակ չեն, տեղեկացնեմ, որ Թիմակիցը ինտելեկտուալ ժամանցային հաղորդում է, որտեղ իմ ընկերները, գործընկերները մեր հյուրերի հետ կազմում են թիմեր ու անցնում փորձությունների միջով։ Պատրաստ եք, սկսենք։ Այո։ Հիմա ես կխնդրեմ դուք զբաղեցնեք ձեր տեղերը, որպեսզի ես ձեր ծափահարությունների ներքո հրավիրեմ այսօրվա մեր հյուրերին։ Առաջինը այստեղ է հրավիրվում լրագրող, բլոգեր Զառա Ղազարյանը։ Եկեք ծափահարություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Հեշտությամբ հասաք։ Ոչ։ Հասկացա։ Լավ։ Ավելի մանրամասն քիչ անց և էքսկլյուզիվ առաջին անգամ նոր ալիքով այստեղ է հրավիրվում Էնկնիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չգիտեմ էլ ինչ հարցից սկսեմ, նախ ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, լավ, լավ։ Սիրտս լցվեց։ Ու ինձ համար մեծ պատիվ է ձեր։ Ոյ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Եվան, իմիշ, հա, լավ, ահա։ Նախ շնորհակալություն, որ ժամանակ եք գտել և եկել եք։ Տեղեկացնեմ, որ քիչ անց մենք կանցկացնենք, այսպես ասած, վիճակահանություն և կպարզենք դուք ում թիմակիցն եք լինելու։ Այդտեղից հետո կհայտարարվի ստարտը, կհայտարարվի օրվա թեման ու կսկսենք խաղը։ Դուք պատրաստ եք։ Այո։ Շատ լավ։ Հիմա ես նորից կդիմեմ գիտնականների օգնությանը։ Գրպան հնարած գիտնականների ես խնդրում եմ։ Ես կընտրեմ։ Հիմա չգիտեմ էլ ում զիջեմ։ Ահա։ Ուրեմն այստեղ կլինի հուշում և օրվա թեմայի և բնականաբար թիմակցի։ Տեսնենք։ Շանել։ Ձերը, ձերը։ Կոկոմանեսել։ Devolt։ Devolt։ Ահա, նշանակում է դուք գալիս եք Անդրանիկի թիմ, դուք գալիս եք Օվսանայի թիմ։ Cringe։ Այստեղի ուրախությունը ու այստեղի նախանձը։ Մի հատ ժպիտով, ժպիտով, իրենց հեշտությամբ միգուցե հաղթեք։ Ինչևէ, մենք արդեն պատրաստ ենք և կարող ենք սկսել թիմակիցը։ Առաջին փուլ։ Եվ այսպես մենք սկսում ենք առաջին փուլը։ Ես կխնդրեմ թիմերը 20 վայրկյանի ընթացքում մտածեն անուն։ Ինչ լինի։ Տարբերակներ կան։ Ես կարամ քեզ զիջեմ, կարամ իմ բան ասեմ։ Մեկի հոտի, թե։ Կեղծամ, կամ այտենց ինչ որ։ Մենք որոշել ենք արդեն։ Ինչ հա։ Juicy Couture։ Քեզ բան։ Ձե դրա դիմաց ինչ է դնենք։ Կզիջի Juicy Couture։ Անդրանիկ, ձեր թիմի անունը։ Տիգրովկա։ Օ, Անդրանիկը պատասխաներ կարծում եմ։ Եվ այսպես բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Դուք տեսնում եք ձեր առջևում դրված հատուկ ստեղները, կնոպկաները, որոնց միջոցով վաստակելու եք պատասխանելու իրավունք։ Էկրանին հայտնվելու են բրենդերից, հայտնի բրենդերից հատվածներ, բայց միայն մի մասը։ Դուք պետք է իրավունքը վաստակեք հարցին պատասխանելու և ասեք, որ բրենդն է դա։ Ամեն ճիշտ պատասխանը մի միավոր է, ամեն սխալ պատասխանը մի միավոր հակառակորդ թիմի։ Պատրաստ եք։ Այո։ Հենց իմանաս։ Գնացինք։ Ոյ։ Խնդրեմ ձեր պատասխաններ, որը LG։ LG, հիմա տեսնենք։ Բայց մենք չհասցրինք, գիտենք։ Լակոստն է։ Սա Լակոստն է, հետևին է, չի։ Մի միավոր մեզ եկավ։ Այո։ Չէ։ Այս վտեն հետևինները պետք է ասենք, ընդ սա գիտի։ Լավ է, զսպիր։ Samsung։ Չէ, ես գիտեմ, Levi's։ Levi's։ Էլ չեն կարող ընդունել, Levi's։ ահա։ Levi's։ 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 Ոչ ոք է։ Թիմեր, եթե հարցեր ունեք, կարող եք տալ։ Գնացինք։ Հաջորդը։ Հիշեցնեմ, որ ընդամենը 22 նկար է։ Ընդհամ Playboy։ Շատ ճիշտ։ Այս մի քիչ է եղել։ Կարելի է հուշում։ Այո։ Բան, Louis Vuitton։ Չէ՞։ Այո, սա Louis Vuitton-ն էր։ Հուշուց հետ ենք։ Առաջինը Juicy Couture-ն էր։ Դե ասե։ Amazon։ Amazon-ը չէ՞։ Հա, Amazon։ Ես էլ էի դա ասում։ Amazon-ն էր։ Խյա սիրտս միլիարդի տակ խփում։ Netflix։ Շատ ճիշտ էր Netflix։ Ես հա։ Հոп, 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 ինվերտեն։ Պանիկան։ Էս հետաքրքիր է շատ։ Էս ինչ տաքսի գնակա։ Չգիտենք։ Ավելի լավ է չսխալենք։ Տարբերակներ։ Սպասի։ Չէ, вообще չի։ Չէ, լավ, չենք ասում։ Սա Վաու։ Ամոթ, արա։ Pepsi։ Հիա, մենք ենք, Առաջինը մենք ենք։ տիգրովկաներն են, ասեք։ Pepsi։ Իմը չէր որ։ Շատ ճիշտ է, Pepsi։ Մյուսը։ LG։ LG։ Ոնց է, մերը չի Հիա, աշխատում։ աշխատում է, հավասար գնացել է, մենք ուղղակի արագ ենք։ Shell։ Shell, Shell։ Shell։ Մենք աշկից բառաշենի տանք այդ Դուք շփվեք իրար հետ։ Դե Ես չգիտեմ։ Մի րոպե, կարանք Արագ հատ նայենք լիներ, էլի, լոգոն չէ։ հիմա։ Էլ ոչ։ Ես լոգեի աշխատում, հա, կարմիր գույնի Կարմիր էր, լոգի, կարմիրով լոգո կա։ կարակ տենց ինչ-որ արից Այո, հետո կարմիր, կարմիր։ Կարմիր լոգոները հիշեք։ Այ էր գրած։ Ա։ Չէ։ Իա։ Չգիտեմ, այնքան Լավ, գոնե առաջի տառը։ Հուշ եք։ Առաջին մեջը Ա կա։ Առաջին չեմ կարող ասել։ Այով, Մեջը Ա կա։ բայց մեջը։ Հա լիքը բաների մեջ Ա կա։ Բացում եմ եւ դուք սխալ պատասխանեցիք, բայց սա Coca-Cola-ի Ա տառն է։ Այն մի քիչ Ես կիմանայինք ասած։ Պումա, Պումա։ Գիտեմ չի սա։ Պումա, Մենք բոլորը գիտենք, ուղղակի մերը չի աշխատում։ շատ լավ։ Ահա։ Nike։ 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 Միանշանակ։ Բայց Տեսեք, ես ասում Զալդան ճիշտ ուղումն է անում։ Nike, Nike։ Juicy Couture, Անգլերենի երկու մտածել ենք հասկանում ասում։ Հաջորդ փուլը։ Juicy Հա, Couture։ օքեյ, всё։ Մի վհատվեք, մյուս խաղերին ավելի բարձր միավոր ենք անում։ Ասեք, Ասեք դե։ Անգամ սխմում եք, ուզում եմ հասկանալ։ Իրանք ուզ գիտեն թե սխմելու վրա է։ Միավորը սխմելուց է։ Միավորը գնում է։ Սևո։ Ասեք դե, հələ մի քիչ լոգիկայով։ Ըստ իս էտա։ Որը։ Ինձ թվում է Ն Y-ը ո՞րն է։ ավտոմեքենայի։ Կասկածելու բաներ Չէ, Դու գիտես? կարծում եմ հա։ Ինչ։ Հələ ասա։ Չէ, տենց լոգիկայով։ Լավ, մի միավորը Ունեք կարող հինգ ես վայրկյան, նվեր տալ։ հինգ, Նյու Յորք չորս, Նյու Յորք է։ Չէ, երեք, ինձ թվում է Նյու Յորք։ Ն Ե։ Ինձ Լավ, եկեք Ինձ Նյու մա Յորք։ Նիքսն է։ Նյու Յորք է, Չէ, Նիքս։ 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 Նյու Յորք է։ Նիքս։ Նիքս։ Չէ, Նիքս։ Sony, вообще Sony, կոպ արա։ Սա չունե։ ընդամենը Sony-ն է։ Բայց Y-ից խաբվեցինք։ Ես էս գիտեմ։ Դե ասա։ Մի րոպե, TikTok։ TikTok կամ Pixar։ Չէ, մեկը, տենց Մի սոցհարցում րոպե։ չի, մեկը։ Չէ։ Ունեք 5 վայրկյան։ TikTok-ը չի, Մեկ, TikTok-ը որտեղ Նա է հեռախոս բաներ ունի։ չէ։ Էդ ի՞նչն է սա։ Ոյ, երեք, Աստված, TikTok-ն է թե։ չորս, Չէ, մի րոպե։ պրինցիպի 5, TikTok-ն է ինձ TikTok, լավ, թվում է գունային։ Եթե սխալ ա եղել, մի միավոր մեզ եք տալիս։ Աղջիկա։ Всё, ընտիր։ TikTok։ Այո։ Բայց կարաք մի միավոր տաք։ Չէ։ Օ, 83։ Օ, Pinterest-ն է։ տեսնենք։ Ահա, ճիշտ է։ Pinterest։ Այո։ Տեսեք, ձեր կնապին էլ է աշխատում։ Օ, Ես Copyright-ի նշանն է, չէ, պրոստը։ չեմ հիշում։ Այս մեքենայի չի։ Այն բանը չի, այն լամպը, որ գալի կանգնում, այն կինոների սկզբում, ո՞րն է, թթռտալու գալի կանգնում։ Տարբերակներ։ Լավ, հուշեմ, սա էլեկտրոնիկայի հետ կապ ունեցող ընկերություն է։ Sony դե արդեն է, հա։ Որ Sony-ն քիչ-քիչ կտրտե դրել եմ։ Bosch, Իրանց գույները Լավ, չէ։ առաջի տառը։ Շկոդա։ Առաջի տառը Այբուբենի առաջի տառը, բայց չեմ ասի, որ երկրի Այբուբենի։ Ինչ ֆիլմ կա։ Մենք երևի թե բաց թողենք։ 5 4 3 2 1։ Էս եկեք բաց թողենք։ Սա Asus է։ Asus-ը ճիշտ եմ ասում։ Asus։ Էս մեկը չի։ Հիմարությունը։ Օ, Թողա։ Ես չգիտեի։ Ունեք 1, Չէ, Սպասեք, սպասեք։ 2, լավ, ձեզ 10 վայրկյան կտամ։ 3, 10 վայրկյան սպասեք։ Կայով։ Տեսեք, Կայով նույնիսկ ասեք եմ ինչ ինչ կարա կողմ լինի։ որոշում։ Բայց կայով էր Հա, հա։ հաստատ։ Չէ, բաց ենք, հա։ Լավ, դուք սխալ պատասխանեցիք, ես միավորը տալիս եմ թիմին, բայց մի հատ նորից դրեք, նորից եմ դրել, նայեք։ Սա Կ սկզբից չէր, սա Արա։ ՎԿ-ն էր։ Արա, Օ, 1000 տարի սա լոգոն չէի տեսել։ WhatsApp։ Չէ, Չէ։ WhatsApp-ը չէ։ Այո։ Մնաց ընդամենը 3 լոգո։ 3 լոգո։ Ա, Բանն է, Էդ չի, աշ։ չէ, Բայ, աշ շատ է, չէ։ մի րոպե։ Ինքը կամ Microsoft-ն է, թե չէ։ Տարբեր, չէ, ասեք, 5, 4, 3, լավ, արի հետ։ Նման։ Որը։ Microsoft։ Այո, սա Microsoft։ Այո։ Օ, Մենք ենք։ Ասեք։ ես իմացա որն է։ Չասես։ Չէ։ Դու իմացել ես։ Հա։ Հա, լա ասա։ Կարանք քննարկենք մի քիչ։ Կարանք իմիջիայլոց դու կարող եք իրար շփվել։ Էդ էի Հա, մտածում։ ես լարված նայում եմ։ Ոնց որ G տա։ Ոնց որ հա։ Չէ։ Չէ, բայց Դրա մեկը- Gucci բանը չէր, ֆոնտը չէր Gucci։ Փոխել եմ։ Հայկական Gucci-ն է։ Gucci։ Մենք Արիել հիմա հաղթելու Արմենիա։ ենք ձեր սխալ Հինգ, պատասխաններով, ոչ թե չորս, ոչ թե Ասա, մի բան ասա, Երեք, դուքով ասա։ 2, 1 եւ սա Gucci։ Ես Gucci։ որ Gucci-ն է։ իմ բացից հետո Gucci, Gucci։ Չէ, բայց մենք Ասել ենք, մենք ասացինք Gucci։ Ընդունենք։ Իհարկե։ Ոչ, մի միավոր էլ տանք մեզ։ Ոչ։ Այո, ինչի դուք լսել եք, ընդդեմից Gucci Մենք են չենք ասել։ լսել, մենք ասացինք Ինձ հուշում են, որ ստուգել են, Դե- ասել եք, միավոր։ Ասել ենք, վայ։ Ու վերջինը, այս խաղի վերջինը։ Մենք ենք ասում գնա։ Օ, Ասեմ։ Այո։ Mastercard։ Mastercard։ Հա։ Instagram։ Սա Instagram-ն Կլոր է։ են, երկրորդ կլորն էր պակասում։ Այո, երկրորդն էր պակասում, դե ինչ, խաղն ավարտված է, 4 միավորի առավելությամբ առջևում է Սիգրովկա թիմը։ Հաղթեցինք առաջ։ Աղջիկներ, Այո։ իներցիա, կարող եք ծափահարել։ Իսկ մենք անցնում ենք երկրորդ փուլին։ Պատրաստ եք։ Այո։ Գնացին։ Եվ այսպես առաջին փուլն ավարտված է, մենք անցնում ենք երկրորդ բնաձայնույթ փուլին։ Կանոններին տեղյակ եք։ Այո։ Իսկ դուք։ Ոչ։ Ա, շատ լավ, որտեվ այսպես թե այնպես ես հիմա կանոնները կբացատրեմ։ Մասնակիցները, թիմակիցները միմյանց բացատրելու են ինչ որ հայտնի, հնարավոր է աշխարհահռչակ, հնարավոր է հայկական հիթեր բնաձայնույթներով։ Այսինքն հիմա դուք կմոտենաք, թղթիկից կքաշեք բնաձայնույթ ու այդ բնաձայնույթով ականջակալներ դրած պետք է երգեք ձեր թիմակցի համար։ Ես կխնդրեմ հիմա գաք եւ ընտրեք ձեզ բնաձայնույթ, համեցեք։ Մենակ մենք։ Թիմի Այդ համար մեր է դա, թիմի ընդհանուր։ Հա, թիմի համար է, բնաձայնույթն է։ Ինչ է։ Ինչ հոգատար եք դուք։ Դե։ Պում պում։ Օլալա։ Ինչպես։ Օլալա։ Օլալա։ Ավելի վատ բան կարար։ Ցույց տանք։ Օլալա եւ Ինչ է ձերը։ Շատ լավն է։ պում Բայց պուրում։ շատ լավն է, շատ։ Պում Շատ պուրում։ հեշտ է։ Վինի Պուխի սիստեմը պահում եք տա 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 պում պուրում։ Եվ հոլալա։ Օլալա։ Եվ այսպես Հոլա։ ես առաջարկում եմ նաև չինգաչունգ անենք, որպեսզի պարզենք որ թիմն է սկսում։ Եկեք, նորից եկեք։ Դուք մեկից է, գնացինք։ Հա։ Սկսում է ձեր թիմը, իսկ ձեր թիմից ով է առաջինը երգելու։ Բայց աշը որ հաղթում ենք, իրենք պետք է սկսեն։ Չէ։ Չէ։ Ասա։ Անդոն թող սկսի։ Ես երգելու շատ լավ է, ինչպես նկատել եք։ Գնացինք, մենք սկսենք։ Հոլա հոլա լա լա, հոլա լա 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 լա, հոլա լա լա լա։ Չէ՞։ Հոլա լա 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 լա, հոլա լա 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 լա։ Ընկեր ջան գինի։ Այո, շատ ճիշտ է, միավոր։ Ճիշտ ասեց։ Մյուսը։ Նայ, նայ, նայ։ Հոլա լա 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 լա։ Հոլա լա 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 լա, հոլա լա լա լա։ Արա, ես շատ լավ եմ երգում ըստից։ Հոլա լա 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 լա։ Փոխենք։ Չէ՞։ Գուշակոն։ Իսկ եթե մենք գուշակենք, կարան մեզ տան միավորը։ Մի հատ պրիպևը գա։ Չէ։ Ցավոք։ Հոլա լա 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 լա։ Հոլա լա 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 լա։ Հոլա լա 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 լա։ Էս էլ գիտեմ։ Չէ՞։ Չէ, մի րոպե, երգի։ Հա, էլի։ Հա։ Հոլա լա լա։ Ստոպ։ Լա լա։ Տարբերակ Զառա ջան ունեք 5 վայրկյան, 1, 2, 3։ Չգիտեմ։ Չէ, ցավոք չէ։ Սա ես քեզ շատ Որ սիրում եմ։ երգն էր։ Հայկական։ Ես քեզ շատ Շնորհակալություն Անդրանիկ, խնդրում եմ բարձր։ Մերը լինել երգերը։ Հիմա տեսնենք։ Անդրանիկ, շնորհակալություն, խնդրում եմ Ես Լավ, ես փոխանցել։ սպասում դուրն ես, հա, արի դու եղա։ Պում պուրուրում պում պում պում։ Պում պուրուրում պում պում պուրուրուրուրում։ Պում պուրուրուրուրուրուրուրուրում։ Պում պուրուրուրուրուրուրուրում։ Պում պուրուրուրուրուրուրում։ Սիրո ճանապարհին, նա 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 իմ փերին։ Այդ երգը պետք է ասեմ, Ընդունում եմ, ընդունում եմ, ընդունում եմ, լավ, ընդունում եմ։ Ընդունում եք, ահա, գնացինք հաջորդը։ Պուրուրու պում պուրուրուրուրու պում պուրուրուրուրու Պար, բնենք, չգիտեմ ինչ, նա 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 նա։ Պում պուրուրուրուրու պում պուրուրուրուրու։ Պում պում պուրուրուրուրի։ Ռուսական, հա, ռուսերեն երգ է։ Պում պուրուրուրուրուրու։ Գիտեմ։ Հա, ես իմացա։ Ստոպ։ Ժամանակ։ Ժամանակ։ Ասա, ասա։ Չգիտեմ այդ երգը։ Երգել ես, ասա։ 1, 2, 3, 4, 5, տարբերակ չհնչեց, սա Я как Ախր բառերը ես ռուսերեն չգիտեմ, ես ռուսերենից վատ եմ, բառերը չէի կարող։ Ափսոս։ 5-ից 5 ասում ենք, մի անգամից։ Okay։ Զառա ջան, պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Հո լա լա լա, հո լա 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 լա։ Հա, Գելիեր Դոզը, ոնց է, չէ՞։ Շատունովի։ Հո Բայց լա է մյուսը։ լա լա լա։ Ճիշտ է։ Ճիշտ եմ ասում։ Ինչ ես նայում անում։ Մյուսն է։ Լա լա լա։ Երգի էլ է, երգի։ Հո լա լա։ Բանը։ Գելիեր Ռոզին չի։ Նա твоя։ На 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 на։ Հո լա լա, հո լա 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 լա։ Հələ լավ И երգ։ снова Сиден. Այո, գնացինք հաջորդը։ Չէ, չէ, չգիտեմ։ Հո լա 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 լա։ Հո լա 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 լա։ Բանը, միլիոն, բանը, Ալլա Պուգաչովա։ Այո, այո, ընդունում եմ, ընդունում եմ, ընդունում եմ։ Հա, լավ չեմ ասում, անունը մոռացա։ Ստոպ, ժամանակ, ժամանակ։ Շատ լավ էր։ Կարող են ծափահարել Զառային, շատ Ընդունեց։ գեղեցիկ մեղեդային ձայն ունի։ Այո։ Հələ Խնդրում, խնդրում։ 1, 2, ստարտ։ Չգիտեմ այս երգը։ Այս երգն է, չգիտեմ։ 20 րոպե անց։ Էս է փոխել։ Այս երգն է, չգիտեմ։ Ինչը ռուսերի լավ է։ Գլի ռուսական շոու չլինի։ Նա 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 Է, վայ պումպուրում էր իմը։ Պումպուր Էս էլ չգիտեմ։ Սա հայերեն է։ Լավ, պումպուրում պում պումպուրում պումպուրում պում պումպուրում պում պումպուրում պում պումպուրում պումպուրում պում պումպուրում պում։ Չէ, պանտամիմա չենք խաղում, սպասի, չեմ կարող այսի Լավ, փոխեք։ սա, հələ փորձ Կարող Ռուբեն Հախվերդյանի այն երգն է։ Էս էլ չգիտեմ։ Դե լավ։ Մյուս անգամ ցուցակը պետք է ուղարկի։ Պում պում պուրում Սպասում եմ, Ստոպ։ Եթե բարձրացրի, պում պում պուրում Հա, պում պում հայն ես իմ Երևան, սիրտն ես հայ, մի հա։ միավորը տանք։ Միավորը տանք, միավորը տանք, ասեմ, որ ընթացքում Ռուբեն Հախվերդյանի Տիկին Արուս երգն է հնչել ու դրա համար միավոր տալու է, այնպես որ մի միավորը ստանում եք։ Ես ասի Ռուբեն Հախվերդյան, որը Ես շնորհավորում եմ Արի, ոչ երկու հատ ոքի։ ասել եք։ 3 3։ Շատ Ոնց ով ահա, ասել։ չգիտեմ ոչ բան ու 3 3։ Ասենք ես որ Բայց երգ չեմ գումարում երգել, եք ոնց ես ասել Ռուբեն Մի հատ երգ եմ երգել, ես երգն էր։ Լավ, օքեյ։ Եվ այսպես ավարտվեց երկրորդ փուլը, ոչ ոքի երեքական միավորներ վաստակեցին թիմերը։ Մենք շարժվում ենք երրորդ փուլ, որտեղ թիմերը կմրցեն միմյանց դեմ XX0 խաղով։ Եվ այսպես, Տիգրովկա թիմ պատրաստ եք։ Այո։ Ջուսիկ ու ցուր պատրաստ եք։ Պատրաստ ենք։ 0-ից Պատրաստ, 1, 2, Մենք կարմիր ենք։ Գնա, զալ։ Սխմի, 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 զալ։ Զալ, վրա, վրա, սխմի։ Давай, давай, հելի։ Արի, մի տեղ։ Սխմի, սխմի։ Այո։ Էն դեմից պետք է մի անգամ սխմեր իրար հատ իրար։ Առաջին միավորը Էս կա։ պիրիոդն էր։ Շնորհավորում ենք։ Գնացինք։ Գնացինք նորից 1, 2, Վատ է զալ։ Давай։ Նայ, давай, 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 սխմի։ Մի հատ։ Սեղմում է, ինքը գալիս է։ Մի հատ, մի հատ, մի հատ։ Այո, ես ջնջեցի քոնը։ Մերը չի շարժվում։ Ես քոնը ջնջեցի։ Արդեն ջոգել ենք ձևը։ Գնացինք։ Եկել ենք։ Նայ։ Давай։ Արունը սկայնել է։ Давай, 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 давай։ Արա։ Давай։ Давай։ Սխմի, սխմի։ Լավն էր ապրես։ Մի հատ էլ, Կապ խաղ։ էս մեկը շատ լավն էր։ Քեզ այս Կուծուր պլաստիկ թիմ, ա։ կուծուր թիմ։ Իհարկե։ Ոչ ինքն ինձանից արագ ա։ Давай։ Պատրաստ է։ Իրանցը գնա ջնջենք։ Հակառակ, հակառակ։ Գնում եմ, հա, 1, 2, 4։ Կրեցինք, շատ արագ, շատ։ Էլի։ Շուտ, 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 գնա։ Գնա, մի հատ էլ, մի հատ էլ։ Всё, հաղթեցինք։ Եվ այսպես երրորդ փուլի երկրորդ հատված։ Արի, Աշոտ, Գնա, սեղմի, գնա, զա։ սեղմի։ Մյուս կողմ, մյուս։ Իչին երգեմ, որ- Մի հատ է, գնա, գնա, մի Давай, հատ։ սեղմի, սեղմի։ Всё։ Էս մեկ։ Պրինցիպը ջոգի, որը որ կողմա գին։ Պատրաստ։ Արի, Գնացինք դավայ։ զատ։ Բայց ինչ խառը տեղեր Ես եմ։ արագ Եկե։ արագ կրակ։ Էս երկու։ Գիծը պահի, շատ Ապրես, առաջ արա, մի այն տենց շարունակ, ապրես։ Գնացինք։ Նորից, արի։ Գնացինք։ Շուտ, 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 շուտ։ Գնա, գնա, գնա։ Մի հատ է։ Այս, այս։ Դախ է։ Ահան, երկու հատ էլ ու Դայ, դայ։ արի։ Այո։ Հաղթեց, լավ։ Մի հատ է թող իրան։ Եվ վերջինը։ Դավայ, ուշադիր։ Ուշադիր, Գնացինք զատ։ Դավայ, դավայ։ Լավ։ Պլաստիկ էիք։ Հա։ Մենք Դե ինչ- պլաստիկ էինք։ Դե ինչ, այսքանով ավարտվեց երրորդ փուլը, մենք անցնում ենք չորրորդ փուլին։ Եվ այսպես մենք անցնում ենք չորրորդ փուլ։ Չորրորդ փուլում դուք պետք է նկարեք իմ ասած բրենդերի լոգոները։ Բայց կարևոր մի փաստ, եթե բրենդը ունի եւ լոգո եւ գրվածք, անպայման նկարում ենք լոգոն։ Կան բրենդեր, որոնք եւ գրվածքը եւ լոգոն միասին նույնն է, բայց կան բրենդեր, որոնք առանձին են։ Ես խնդրելու եմ միշտ նկարել լոգոն։ Օրինակ այսպես, մոտավորապես օրինակի համար պետք է նկարել։ Ունենալու եք 40 վայրկյան, ամեն ճիշտ պատասխան կլինի 4 միավոր։ Իսկ ումն է ավելի նման որոշում եմ ես եւ գիտխորհուրդը։ Պատրաստ, գնացինք։ Ես խնդրում եմ նկարել աշխարհահռչակ Warner Brothers ընկերության լոգոն։ Հա։ Հիշում ես դու Եթե չեմ լոգոն։ սխալվում, այ այս Սենց։ սենց է։ Հա։ Սենց որ ես ինչ, Մի ՎԲ։ վայրկյան ես մի քիչ այս սենց, չէ։ Հիշենք, Հարի Պոթերը հենց սկսում է, սենց գալիս է 3D։ Հա, դա չէ մի բան է։ Հա, ես շատ գնացի, մի վայրկյան։ Բայց Հինգ, Ես ճիշտ էի։ չորս, կպած էր, կպած էր։ երեք, երկու, մեկ։ Տուզիկներով կպած էր։ Անդրանիկ, բացեք։ Գերենք։ Անդրանիկ, հաշվում մինչև երեքը չբացեցիք, չեմ ընդունում։ Հաշվի, Մեկ, հաշվի։ երկու, հապա։ Հələ Մի հատ, ահա, սա ճիշտ պատասխանն է։ Հա, մենք ճիշտ ենք նկարել։ Բայց ով ասեց, որ մենք սխալ ենք նկարել։ Ես երկուսիդ էլ տալիս եմ երեքական միավոր։ Շատ լավ։ Ահա, Մյուսը աչի լավ։ Գնացինք։ Ես խնդրում եմ նկարել Telegram-ի լոգոն։ Հեշտ է, հեշտ է, հեշտ։ Ուզում ես լդու փորձի։ Չէ՞։ Ինձ կլորի մեջ։ 25 վայրկյան։ Չէ, չէ։ Մի հատ էլ դու տա կրկը։ Իսի ո՞նց է։ Դուք հիմա ուղղակի մեսենջերներ եք նկարում, ասես հերթով։ Րոպե։ 15 վայրկյան։ Ոնց քառակուսի էր Telegram-ը։ Այդ օքեյ է, էլ մի բան է։ Դե մի բան արա։ Քառակուսի Չկա։ 7, Վայ հա։ 6, Պատրաստ ենք։ 5, 4, 3, Բայց չէ, դե։ 2, 1, բաց, բացեք, խնդրում եմ թիմեր, բացեք, ֆիքսեք։ Հələ։ Բայ։ Գելեն տտալը։ Այ բուբենն է Ֆիքսում եմ, մի հատ ֆիքսեք, խնդրում եմ, էլի։ Ձերը ինչ որ մուրճի գովազդ, դա, եթե անկեղծ։ Տոտալի գովազդ է ձերը։ Ահա, այսպեսին է։ Բայց իմ մոտ Telegram-ը այսպիսին է։ Ոչ, Telegram-ը այսպեսին Դու օգտվում ես տոտալից ուղղակի։ Դա Բայց մենք էլ կլորն ենք արել, իրանք շրջան։ Ոչ, արդեն խարդախ։ չէ, ավելի նման է այս թիմին է, ես միավորը Դե տալիս եմ լավ, ես մի այստեղ։ անգամ կրենք։ Այո, 4 միավորը եկավ։ Խնդրում եմ նկարել վերջերս փակված Skype-ի լոգոն։ Հա, Skype-ին հեշտ է։ Սենց է, բալի, մի վայրկյան։ Դե լավ։ Մենք պատրաստ ենք։ Տակն է գրած էր սենց։ Գրած պետք չէր։ Էդի կա, հա։ 10 վայրկյան։ Նավսյակի գրում։ Գրվածքը կարող։ Ոչինչ։ Ահա։ Ես վերջերս Ես խնդրում եմ 3 2 1 բացեք։ Օ, այս, հա, որ ասացիր, տենց ոնց որ թե։ Հələ։ Այդ դուք WhatsApp-ն եք հիմա այն նկարում։ Ոչ։ Դուք հետ եք, մի Խնդրում եմ փուլ։ նայենք, մի հատ խնդրում եմ նայենք։ Մի փուլ հետ են։ Ավելի նման է մերը։ Ոչ, մեր ավելի նման է, որովհետև մենք ստե պծլիկ կոնյա մի բան արել ենք։ Դե պծլիկ չի, դա WhatsApp-ն է։ Ես չգիտեմ պծլիկ ինչ է նշանակում։ Ոայ, նայ։ Պծլիկ անելով առաջ գնաց։ Արեք բացատրեմ։ Մեր Մեր մոտ ձերը ոնց որ երկու գրած լինի, ոչ թե ձերը WhatsApp-ի նշանն է, իսկ սա Ժողովուրդ, ինձ է պետք համոզել, ինձ միավոր տվողը ես եմ։ Բայց սա Եկեք մի րոպե, մի հատ հիմա ես կբացատրեմ, հա։ Ես տալիս եմ, երկուսին էլ աբսուրդ նման է։ Երկուական միավոր եմ տալի։ Մի կռվեք, մի կռվեք։ Մենք ուզում ենք Ես ձեր առաջ մասին Ես լավ է որ հիշում եմ։ խնդրում եմ նկարել Xiaomi լոգոն Լսի, էդի կամ սենց է։ Xiaomi։ Մի քիչ։ Նայ։ Կամ Xiaomi։ Այ, այսպես, Թե մեջ հա։ մտքից։ Մեջը իրա։ Դուք iPhone եք, հա, բռնում, ոնց հասկացա։ Այ, իհարկե։ Չի կարելի արտագրել։ Դա անում են միայն մեր հարգելի օպերատորները, կրուպնիներ ունենալու նպատակով։ Ախր չի կարելի, մեծ կին ես։ Ի՞նչն է սենց պահել։ Ադայ դեմքը։ 13 վայրկյան։ Արդեն 10։ Ա, ճիշտ է, ճիշտ է, հիշեցի։ Հիշեցի, всё։ Շատ լավ է։ Մի վայրկյան դա։ Ժամանակ 1, Մի քիչ 2, 3, բաց եք։ Բայց ցույց տվեք, հիմա ինչ է։ Մեզ են, մենք են նայենք։ Հələ ձեր, Անդրանիկ ձերը։ Անդրանիկ ձերը։ Տալերն է չգիտեմ։ Մի հատ խնդրում եմ օրիգինալը, մի հատ խնդրում եմ Մերը օրիգինալը։ նման է։ Մերը կլոր է, ձերը քառակուսի։ Դե ինչ կլոր քառակ։ Գրված Էսի կլոր է, էսի Չէ, բայց հələ նայ։ Մերը նման է, ոչ։ Ոչ։ Ախպեր, դուք հայրեն ատալ եք գրել։ Տես ինքը ավելի խառը, հա, ինքը։ Ինքը ինձ թվում է ուղղակի ինչ որ ըստ ամենայնի թայլանդերեն գրած է մուտքը էստեղից։ Այդ են ժամանակ։ Հա, բայց հələ իմ Աղջիկներ, իտալը նայեք ինչ ճիշտ է, Անդրանիկ, ինչ է գրել։ Դուք միավոր եք ստացել, մի կռվեք։ Չէ, պետք է կռվենք։ Բա մե։ Հիմա խնդրում եմ նկարել Մի միավոր եք ստացել։ Yves Երեք, Saint չորս։ Laurent, Հա, էդի գիտեմ։ Այդ ես Ընկերության չգիտեմ, լոգո։ դու Սեն, այ սենց է։ Yves Saint Laurent։ Չունեմ вообще։ Այ սենց է։ Դու ստեղից չէ, մի հատ էլ Հա, Ապրես։ Դե էլի ամպ են նկարել ինձ թվում, հա։ Չէ, Ու ասում մի հատ ապրես, նկարի լավ է, արագ մեկ է էլի։ արևը ավելի։ Գտակը նկարի։ Ասում էր, խի իմը ջնջեցի։ Հիմա նկարի էդի։ Ամպը ճիշտ էր ասում, էլի մի քանի Քառակուսի մեջ էր։ Այդ մասը մի քիչ բաց չի։ Եկեք ռամկաների վրա չկենտրոնանանք։ Էական չի։ Ուրեմն կդնենք եռանկյունու մեջ։ Դուք հիշեք, Սենց մի հատ նշան։ էլ տալին ձևը չգիտեք, էսինը չգիտեք։ Դատարկ չէ։ Խնդրում եմ բացեք։ Ինչ է, էլի հայրեն բան տալը է գրել։ Ոչ, Հե, այս անգամ ճիշտ են նկարել։ Մի հատ խնդրում եմ ձերը, Լեն ձեր ուր է։ ձերը մի տար Մերի պակաս է։ դեպքում լեն Ձերը Այո, ձերը մի տար պակաս։ Այսպեսին է, Yves Saint Laurent-ը այսպեսին է, միավորը գալիս է։ Հազիվ։ Մի հատ հազիվ արդար հաղթանակ տալ։ Ձեզանից ովքեր ունեն երեխաներ։ Ես։ Աստված պայի։ Հիմա նկարում ենք Lego-ի լոգոն։ Հո, ես չգիտեմ։ Հա, դուր։ Չի, սենց։ Լսի, այս սիրը գլխակը։ Ոնց է։ Ոչ չեմ պատկերացնում։ Իհարկե։ Ինչ-որ սենց բան եմ հիշում։ Լեն 3 հատ է, թե 4 հատ է։ Մի րոպե։ Երեք։ Չէ, աղջի, դե ուրեմն ինչ 5, Մի րոպե։ 6, Չէ, սպասեք։ 4, Կինո մի բան կար, ասենց։ Հրոշը, ինչ է։ Շուտ մի ցույց տվեք, Անդրանիկ ժամանակ, խնդրում եմ։ Վայ։ Սենց ինչ-որ բան եմ հիշում, չէ։ Հա, ճիշտ պատասխանը խնդրում եմ։ Հա, Լեգո ուղղակի պետք է։ Ուղղակի գրած է Լեգո։ Լեգոյի լոգոն այդպեսին է։ Ես ինչ եմ հիշում, ես Խնդրում եմ նկարել, ուշադրություն։ Ներկայիս HP ընկերության լոգոն։ Հա։ Ներկայիս։ Նայ, ոնց է։ Չէ, բայց ինքը գծային է, այսպես։ Հիշեցնեմ գրատախտակը Այսպես ոչինչ գծային չի է, արել։ եթե ճիշտ եմ հիշում իհարկե, էլի։ Ինձ թվում է, չէ, չգիտեմ։ Вообще։ Вообще։ 15 վայրկյան։ Դե գժվեցրիր, ամփերը։ Դուք ընթացքում անեծքներ եք ինձ մոտ։ 5, 4, 3, 2, 1։ Խնդրում եմ բացեք։ Հələ, հələ նայեմ, էլի։ Ձերը, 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 ձերը։ Հա, դուք փաստորեն տալերը ուղղակի լավ եք գրում։ Երկու թիմերին էլ միավոր չեմ տալիս, որտեվ միանման տարբեր են։ Այսպեսին է։ Հա, չէ։ Ասում էի, էս բայց որ չենք։ գծային է։ Հիմա խնդրում եմ նկարել, Ասենք ես գծերը։ խնդրում եմ նկարել ճամփորդողները կսիրեն։ Wizz Airlines-ի լոգոն։ Հա, էդի հիշեցի, չէ՞։ Ուղղակի Wizz Air-ը գրած ինձ մանր։ Էն կնիկ սիրում եք ճամփորդել։ Հա, շատ։ Վերջին երկիրը որ եղել եք, ո՞րն է։ Երկու շաբաթ առաջ եմ եկել։ Սենց քառակուսի։ Մոտավոր։ Մանուշակը։ Զառաջա դուք սիրում եք ճամփորդել։ Զներով։ Հասկացա։ Հա, Լավ, հասկացա, չեմ ասում։ Փուռը տվեց մեզ։ 15 վայրկյան։ Զերը սենց մի քիչ իրար մեջ մտածա։ Սենց մի բան ա ուզել։ 7 վայրկյան։ 6, 5, 4, 3, 2, 1, ստոպ։ Բացում ենք, բացում ենք։ Աղջի։ Ինչ է գրել։ Հələ ձերը, ձերը խնդրում եմ։ Մի հատ նայեք, մի հատ նայեք, նայեք ճիշտը։ Հա, մեր ձերը նման է, նայեք։ Ոչ, այն կետիկը Բայց մի հատ բան ասեմ, ես մարդ եմ, ով ամեն օր, ամեն աստծո դե օր մտնում եմ Վիզերի application, սենց գույներ չկա այնտեղ։ Մանուշական Բայց նենց չեք դուք գույն եք արել։ Իրան կետը սխալ է։ Ես նկատի ունեմ։ Հեսա կետը։ Միանշանակ միավորը տալիս ենք Տիգրովկին։ 4, 4, 4, 4։ Նախավերջինը, խնդրում եմ նկարել աշխարհահռչակ, հոյակապ, տաղանդավոր Շանելի լոգոն։ Ես ինձ թվում է կխզար է։ Դու ալ ես իրանց գովազդը։ Շանելինը շատ հեշտ է։ Ոնց որ օրինակ, չգիտեմ։ Մյուսն արա, հետո կլսեմ։ 5, 4, 3, 2, պահեք։ 2։ Հա, իրանցից։ Խնդրում եմ բացել։ Իրանք ուշացնում են, է, երբ որ ժամանակը պրծնում է, Հələ տեսնենք։ Հա, նման է։ Երկու թիմերն էլ ստանում են 4-ական միավոր, որտեղ շատ նման են նկարել։ Եվ վերջինը, աղջիկներ, ձեզ տեսնեմ։ Նկարում եք Dyson-ի լոգոն։ Ես ամեն օր Dyson-ը Ես կնկարեմ, դու նկարի։ Դե դա աղջիկ ուղղակի։ Սենց է գրվում։ Դու Dyson-ով մազերդ չես սարքում։ Ես Dyson-ով։ Դու ես ամեն օր Dyson-ով մազերդ սարքում, Անդրանիկ։ Դուք հələ իրար հետ Բայց ես լոգոյին չեմ նայում։ Մի ջնջեցի։ Հա, հա, դա։ Մի հատ էս կլորավուն ձևաձև բանդի կողքը։ Մի բանն է։ Հա, տենց ինչ որ։ 10 վայրկյան։ Դե մի արա։ 9, 8, Լավ, մենք արել ենք։ 6, 5, 4, 3, 2, 1, խնդրում եմ բացել։ Dyson և Dyson։ Իրականում այսպեսին է, երկու թիմերն էլ Բայց ձերի շատ ճիշտ են կարել։ Ես երկու թիմերին էլ միավոր եմ տալի, որտեղ երկուսն էլ նման ա եղել, ձեր մոտ ռամկա կար, որը կարող է չլիներ, բայց Դե դու իրանք է դնեին այդ ռամկը։ Բայց չկա ռամկա լոգոյի մեջ, մի իրավիճակը վատացրու։ Մենք ուղղակի ընդգծել ենք մեր լոգոն։ Հոգուտ մեզ։ Եվ այսպես չորրորդ փուլն ավարտված է, մենք հիմա կանցնենք միավորների հաշվմանը, իսկ ես տեղեկացնեմ, որ մենք պատրաստում ենք հինգերորդ փուլին, բլից հարցեր։ Դուք ունեք 30 վայրկյան, խնդրեմ 30 վայրկյանի ընթացքում գրել ու միաժամանակ ցույց տալ։ Գնացինք, առաջինը։ Որ աշխարհահռչակ բրենդերի համահիմնադիրներն են Դասլեր եղբայրները, Ադոլֆ և Ռուդոլֆ եղբայրները։ Աշխարհահռչակ բրենդեր, հուշում, դրա աշխարհահռչակ Մի քանի բրենդեր պիտի գնենք, կներես, թե մի հատ։ Իրանք եղբայրներ են, երկու բրենդ են հիմնադրել։ Դրանք սպորտային ինդուստրիայի լավագույն բրենդերից են համարվում։ Հիշեցնեմ եղբայրների անունները՝ Ադոլֆ և Ռուդոլֆ Դասլեր եղբայրները։ Մենք պատրաստ ենք։ Մենք էլ։ Ցույց տվեք։ Ոչ, դուք նոր մենք։ Ոչ։ Եվ այսպես 3 հաշվին, 1, 2, 3 բացեք։ Adidas և ինչ։ Nike, Nike և Adidas։ Ա, դուք երկուսն էլ, դուք էլ եք այդպես գրել։ Ահա։ Քանի որ պատասխանը մասամբ էր ճիշտ, Adidas ու Puma բրենդերն են ստեղծել, երկու թիմերին կտանք երեքական միավոր, որպես թերի, բայց ճիշտ պատասխան։ Որ բրենդի լոգոտիպն է հուշում, որ այն արտադրում է շարժիչներ ոչ միայն մեքենաների, այլև նավերի և օդանավերի համար։ Որ բրենդի լոգոտիպն է հուշում, որ այն արտադրում է շարժիչներ ոչ միայն մեքենաների, այլև նավերի և ինքնաթիռների։ Բրենդը, շորերի Մեքենայի։ Մեքենայի բրենդը։ Մեքենաների։ Պատրաստ ենք մենք։ Ոյ, մի ոնց ասա։ Հալալա։ Ոյ, չեմ Բայց դեռ հիշում։ ժամանակ Դե կա, ես ասեք։ խնդրում եմ, տարբերակ ունեք։ Ահա, Toyota։ Չէ։ Գրել եմ։ Չգիտեմ, էդ ա թե չէ։ Իսկ ճիշտ պատասխանն է Mercedes։ Mercedes։ Այո, Mercedes-ի 3 վերջույթները հուշում են դրա մասին։ Շնորհավորում ենք։ Ափսոս։ Շնորհակալություն։ Թոմ Հենքսը վտարված կամ Իզգոյ ֆիլմում որ բեռնափոխադրող ընկերության տեսուչ էր։ Թոմ Հենքս։ Հիշեցնեմ ֆիլմը, եթե չեք տեսել։ Ինքնաթիռ ընկնում է ծովը, բոլորը, մի խոսքով, կործանվում են, մենակ ինքը դուրս է գալիս ափ Հայտ երևի։ ու փրկվում է նաև այդ Հա, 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 լավ, առաքանիների իմացա։ հաշվին։ Բայց չգիտեմ, երևի սխալ եմ իրենց անունը գրել, բայց երևի էս է։ Դե, դե։ Չէ, ինձ թվում Հա, ես գիտեմ, պրոստը առաքման բանն եմ մոռացել։ է։ Կամպանիան էլ։ Առաքման ինչ ես մոռացել։ Սպասի։ Հələ Առաքող ընկերության անուն Ժամանակ գիտեք, թե անցնում է մեքենայի հիմա։ մակնիշ։ Դուք ինչ-որ բան եք բաց թողնում անդադ։ Պետք է գրել որ ընկերությունից է, որ բրենդից է։ Լավ, որ բրենդի լոգոն էր անդադ իր վրա։ Որ ընկերության աշխատակից էր ինքը։ Երևի FedEx-ը չէ։ Կլներ։ Չգիտեմ։ 10 վայրկյան։ 3, 2, 1։ Ստոպ։ Բացեք։ Ես գիտեմ որն է, բայց անունով չեմ հիշում։ Ես գրել եմ FedEx, չգիտեմ ճիշտ է թե չէ։ Չէ, մի րոպե, մենք է FedEx-ը գիտենք չէ։ որն է, բայց անունը չենք հիշում։ Պետենանք մի FedEx-ը Չընդունեմ չէր, ձեր դրա համար ասում եմ պատասխանը։ FedEx-ը չէ, մյուսը։ Amazon կասենք Չէ։ ուղղակի։ Չէ, իրականում ճիշտը FedEx-ն էր։ FedEx-ն էր։ Այո, FedEx-ն էր։ Ես էլ ասում եմ FedEx-ը չէր, մյուսը։ Այս բրենդի լոգոյի վերևի մասում կա թագ, որը խորհրդանշում է հաղթանակ, բարձր վարկանիշ եւ պերֆեկցիոնիզմ։ Ես գիտեմ։ Որ ընկերության լոգոյի մեջ կա թագ։ Այս անունը ինչ է։ Չէ, օլիմպիական խաղ, բայց ինքը Ես կխնդրեմ ընթացքում կամաց քննարկել։ Չէ։ Որը։ Ես նշանը դրել եմ, բայց անունը չգիտենք ոչինչ։ Էսի դա։ 1, Մի հատ է հարցը կասեք։ ոնց։ Ես գիտեմ, ես գիտեմ։ Մենք ունենք։ Հələ տեսնենք։ Իա։ Շնորհավորում եմ Մեզանից Rolex, լսում են երկու շատ դիմելներ։ Ոչ, ես Rolex-ի Դե, լոգոն էսի ինչի չեն չգիտեմ, բանա։ քանի հատ Rolex ունեմ։ Ոչ մի։ Ոչ մի։ Ախր դու պայտա քեզ էլ ես Ստեփանան ռեկլամ անում ինչ ունես։ Ոչ մի հատ չունեմ, ճիշտ է։ Այս բրենդի հիմնադիրը լոգոյի մեջ ներառել է հին հունական դիցաբանության մի կերպարի, որը հայտնի է իր հայացքով։ Հեղինակը ասում էր, որ սա գեղեցկության եւ Ես գիտեմ որն է։ սպասեք, Բայ հա։ եւ շքեղության միաձուլում է, որը կհիպնոսացնի ցանկացած գնորդի։ Կարակ վառաժենի դա արդեն։ Մի անգամ էլ հարցը կարդամ։ Այս բրենդի հիմնադիրը լոգոյի մեջ ներառել է հին հունական դիցաբանության մի կերպարի, որը հայտնի է իր հայացքով։ Անունը ինչ էր դե։ Հեղինակը ասում էր, որ այս գեղեցկությունը, որ սա գեղեցկության եւ շքեղության միաձուլում է, որը կհիպնոսացնի ցանկացած։ Յոգա չէ որ կերպարի հետ։ Ժամանակը սպառվեց։ Մնաց Դուք ունեք։ Այո։ Ինքը Չորս, մի հատ երեք, 4 3 2 1 Բացեք։ Տեսել ես։ Ինչ Ինչ։ ես գրում։ Անդրանիկ, ձեր պատասխանը։ Հստակ գիտենք որ կերպարի մասին է, բայց անունը չենք հիշում։ Դե Ուղղակի բացեք։ սենց գրել ենք Աֆրոդիտե, բայց չէ։ Աֆրոդիտե ձերը։ Ոնց կերպարի անունը պետք է գրենք։ Չէ, բան։ Versace-ն։ Այո, Versace-ն է։ Հա, Սա Versace-ն է, որի վրա Գարգոնան էր։ Մեզ միավոր եկավ։ Բա ում։ Այս բրենդը իր առաջի քայլերը սկսել է հեծյալների համար կաշվե պարագաներ արտադրելով՝ լծակներ, թամբեր։ Իսկ 1950-ականներից այն սկսեց արտադրել շքեղ արտադրանք կաշվից։ Շքեղ արտադրանք կաշվից։ Ով արտադրում։ Ավելին ասեմ, իրենց լոգոյի վրա կա սայլ։ Հա, հա։ Իսկ ինչի բան է։ Հագուստ, հագուստ, Հա, պայուսակներ, բայց ինքը հայտնի է դարձել կաշվե արտադրանքներով։ Հետո դա Հագուստ։ Հիմա հագուստ է։ կաշվե պարագաներ։ Դուք գրել եք։ Հա։ Մնաց 5, Ոչ, չգիտեմ ինչ Չորս, գրել։ Ով սս մի 3, 2, 1 եւ ճիշտ պատասխանն էր սրտիկում ես ինչ, այդ չէր։ Ralph Lauren։ Live roll-ա։ Ralph Lauren։ Էական չի։ Պոլո։ Ձերը Եթե իրանցը սխալ է, ուրեմն մեզ է միավոր գալիս։ Ոչ, կանոններ ես օրինում։ Խազակ անուններ ա, տիկին ջան։ Ճիշտ պատասխանը Hermes-ն էր։ Hermes-ն է։ Ես Ա, գիտեի, որ գոտիներ Hermes անունը արտադրում։ չէի հիշում։ Այս հայտնի ընկերության լոգոտիպի մեջ կա դեղին ուղղանկյուն, որտեղ դեղինը խորհրդանշում է արևի գույնը, իսկ դուռը խորհրդանշում է բնության եւ գիտելիքի աշխարհ մուտքը։ Ինքը ինչ ոլորտ Ինքը մի կարող է։ րոպե։ Այո, հուշում եմ։ Մեքենայի ընկերություն, Չէ, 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 ինքը մեդիայի հետ կապ ունի։ Ինքը շատ որակով մեդիա է։ Արա, իմացա։ Պետքա որ էս լինի, հա։ Չէ, բայց ինքը մեդիա չի։ Հայաստանում կա այդ Հագվել է մեդիայից։ վաղուց։ Այդ մեդիայից ես տեսել եմ մի մեքենա, բայց որպես ֆիլիալ է, ինքը արտասահմանյան է։ Ինքը շատ որակով, բաց սարսափելի որակով այն կադրեր է ստանում, որ ասում ես ոնց են արել։ Դեղին եռանկյուն ունի։ Եռանկյուն չէ, ուղանկյուն։ Հա, վայ, ուղանկյուն։ Բանն այն Եվ այսպես Ես էս դեղին գույն է կա, չէ, ձնակի մեջ։ Հա, ասես։ Դեղին գույնը սպիտակ։ Հա, վայ, ասում ես աղջիկ։ Չէ, մի րոպե։ 5 4 3 2 1, խնդրում եմ բացել։ Ես մենք Այո, Մենք մտածում ենք, որ այդ են դուք արել եք։ Չէ, բացեք, չենք քննարկում։ Չէ, ցույց տվեք, Մենք ջինջը։ չենք գրել, մի ասեմ, Դե վсё։ չգիտեի անունը։ Մենք պատկերացեք այդ սպիտակի տեղը։ Անդրանիկ, ձեր պատասխանը։ Գոդակ, ոչ։ Խոսքը National Geographic-ի մասին է։ Չթողեցի ես ասեմ, ես դա էի։ Սպիտակ գույն է, չէ՞ կա մեջը։ Չէ, չկա։ Այդ դուռը փակվել է։ Ես դա էի բացատրել, որ կենդանիներին են նկարում։ Հա, խայտառակ էր։ Մյուսը, այս ընկերության լոգոտիպը փազլներով հավաքած կիսատ գլոբուս է, որտեղ կիսատությունը խորհրդանշում է անընդհատ զարգացող աշխարհը եւ հնարավորություններ նոր լեզու ավելացնելու։ Որ ընկերության մասին է խոսքը։ Ֆիքս ինչ որ Մի րոպե։ Բարձր մյուսը։ Բայց ինձ ոնց է։ Ինձ ասա։ Մի նայեք մեզ։ Ես գիտեմ, մի րոպե։ Հազիվ մի բան գիտի։ Ես գիտեմ ու հեսա մի րոպե հիշեմ անունը։ Ինչ։ Ինչ։ Հա։ Մի րոպե, ես Սպասի, սպասի, սպասի։ Ինքը ինչ ոլորտ է, որ ոլորտ ասեք, ես չլսեցի։ Ինքը ուսումնական, ես կասեի ուսումնական։ 10 վայրկյան։ Ես գիտեմ, անունն եմ մոռացել։ Հեսա մի հատ Հիմնականում դուք տենց էլ խաղացիք ես։ Ոչ։ 3 Ես 100% ասում եմ, դաժե կար մի 2 հերթ մոտեմ, 1 գիտեմ։ Ձեր տարբերակ, չէ, տարբերակ Թող իրանք ասեն նոր մենք։ ձեր, չէ, չասեք։ Ես իրանցը տեսա, ասեք։ Okay, որ պոիսկ են տալ ինչ որ բան գտնելու համար, V-ով է սկսում, բայց անունը չեմ հիշում։ Google։ Չէ, Google-ը չէ։ V-ով աղջի, ասա մի հատ։ Սաֆարի, մաֆարի։ Որ ինչ Չեմ որ մի կարող բան անցնել, ես ասեք, դրա մասին։ ձերը։ Չէ, մենք գիտենք։ Անունն ենք մոռացել։ Վիկիպեդիա։ Վիկիպեդիա, Վիկիպեդիա։ Ձեր տարբերակը։ Վիկիպեդիա մեր տարբերակ։ Շատ ճիշտ է, շատ ճիշտ է։ Հիմա ընդունում ենք պատասխանը այս թիմի։ Այո, իհարկե, Հա։ մենք Վիկիպեդիան Մենք ասեցինք։ հստակ գիտենք ուղղակի։ Դու ինձ ասել ես, ես կասեի։ Այո, երկու թիմերն էլ ստանում են միավոր, սարսափելի թիմ են։ Հունական հաղթանակի աստվածուհու մեկ թևը ձևափոխվել եւ դարձել է աշխարհահռչակ բրենդի լոգո, որը խորհրդանշում է վերելք եւ հաղթանակ։ Որ լոգո, որ ընկերության մասն է խոսքը։ Հին հունական դիցաբանության աստվածուհի ունի թև։ Թևը ձևափոխել, սարքել են լոգոտիպ։ Ու աստվածուհու անունը նաև ձևափոխվել դրել են այդ ընկերության անունը։ Լավ, օքեյ, մեզ հուշում կտաք ինչ բրենդ է։ Հա, դա սպորտային ամենահայտնի բրենդերից։ Ինչու տվեցիք, իրանք արդեն գրեցին, պետք չէր տալ։ Իրանք հուշում տվեցիք։ Ոչ, այդ միավորը հանում եք, որովհետև հուշում են տվել։ Մնաց 5, 4, Գրի մի բան։ 3, Թև։ Գրի Dolce Gabbana, չգիտեմ։ 2, 1, ճիշտ պատասխանն է Dolce Gabbana։ եւ ինչա։ Աֆինա։ Ոչ, խոսքը Nike-ի մասին։ Nike-ի մասին է։ Այ, Nike։ Բամ չեք ապչում։ Բայց ինչ թև էին ձևափոխել, ես չհասկացա։ Ինքը իրա թևն է, սենց որ ուշադիր։ Դավոն է ձևափոխել։ Ես անձամբ ես, որ աշխարհահռչակ բրենդի լոգոն է հուշում, որ իրենց խանութում կգտնեք ամեն ինչ։ Հա, ես 1001 մանրուք։ Ոչ, էդ էլ գիտեմ։ Բայց չեմ հիշում։ Ինքը հագուստի պայուսակների։ Ամեն ինչ, ամեն ինչը ներառում է։ Ստեպլեր, Յասամանի Մենք զարադչություն, ունենք։ մեղուների մայր, Հո, խնդրում եմ, փակի։ սկյուրիկներ։ Կարենք երկու հատ գրենք, երկուսից որ։ Ես գիտեմ երևի, երևի, բայց վստահ չեմ, բայց ոնց որ էսա։ Ահա, երևի։ Ինչ ես գրել։ Amazon։ Ձերը Հա, մենն էլ է։ շատ ճիշտ է, Amazon։ Այնտեղ սլաքը AZ է գնում։ Այս է, մեր սլաքը կա։ Հա, Ոյ, բայց V է վերջի գնում։ պահի։ Այս AZ նշանակում է մի քիչ շեղ եմ մենք նկարել AZ ուղղակի։ ամեն ինչ։ Երկու թիմերն են ստացան միավոր ու վերջին հարց։ Ինչ են խորհրդանշում Chanel բրենդի երկու այդ Chanel բրենդը ինչ է իրենից ներկայացնում։ Կասեմ։ Գիտես։ Լավ, Հա, ես անգամ սպասեմ գրեմ։ բացատրություն ունենք, մենք այ տենց։ Հեչ Ես նկարել դուք ենք։ անգլերենի խնդիր չունեք ու բացատրություն ունեք։ Անգլերենով պիտի թարգմանենք։ Հա, բայց հա, բաց է, շատ լավ Անգլերեն պիտի բացատրություն։ Բա Վիկիպեդիան խասցի։ Հա։ Տարբերակներ Առաջին Ինչա՞։ նոր մենք։ Ինչ է, գրել եք vibe-ը, հա։ Կարամ բացատրենք։ Հա։ Կոկո, Կոկոն Գաբրիել Շանելի մականունն էր, որից էլ Կոկոն Շանել սենց դարձել է բան։ Այս երկուսը կպել են իրար, դարել է լոգո։ Դա ճիշտ է։ Ինչ է գրած։ Կոկոն ինքը իր մականունն է։ Կոկո Շանել։ Ինչ է գրած։ Ես ստիպված եմ մոտենալ, ինչ ա Բայց ինչ ա գրել։ գրել։ Գրած ա մականունը, քույրն ա մականունը տվել իրա։ Չէ, միավոր չեմ տալիս ունեցել։ Ոչ։ Քույր չունեցել, մանկատնից ա եղել Շանելը։ Նա ոչ մեկին չի ասել իր քրոջ մասին։ Համբերեցիք Ցավոք- մինչև հաղորդման վերջ։ Ցավոք չեմ կարող ձեր պատասխանը ընդունել, որովհետև 99% Թխած է։ Այո, թխած էր տեղում վերցրած, շատ ճիշտ է։ Կոկո Շանել դա ինիցիալներն են, Կոկո եւ Շանել։ Եվ դա նաև միասին խորհրդանշում է իր սիրած ծաղիկ, ծաղիկի նմանելը։ Այնպես որ դուք եք ստանում միավորը եւ մենք անցնում ենք միավորների հաշվմանը, 5 միավորը մերն է։ Այո, Այո, որպեսզի պարզենք, թե որ թիմն է պատժվելու։ Իսկ ես հիշեցնեմ, որ պատիժը լինելու է շոկերներով։ Այս ինչ է։ Սպլետներով մարդ։ Բայց այն հաղորդումներին պատիժ չի եղել։ Մինչև վերջ չես նայ ուղղակի։ Լուրջ։ Քանի որ դեռ թիմերը տեղյակ չեն միավորներից, մի քիչ ինտրիգը կպահենք։ Ըստ ձեզ խաղում ով է հաղթել։ Ըստ ինձ իրանք։ Ըստ ձեզ ով է հաղթել։ Ըստ մեզ մենք։ Մենք, բայց այն թիմը այնքանով հաղթեց, որ ամբողջ ընթացքում մեր նյարդերի վրա են կնիկա խաղալ։ Մենք մեղջում ենք, որ դուք նյարդերի չգիտեք։ Մենք Ինչևէ, 73-66 հաշվով հաղթող է ճանաչում Տիգրովկա թիմը։ Հոյակապ է, հոյակապ։ Ես առաջարկում եմ Անդրանիկին թույնել։ Հետո։ Հիմա ես կխնդրեմ դուք մտածեք երգ, քանի որ մենք անցնում ենք պատժի հատվածին։ Նրանք կընտրեն երգ, դուք միասին կերգեք, այդ ամենը շոկերների ներքո։ Գնչուի քո մայրը մի անգամ գուշակեց ճակատագիրս։ Նա ասաց հեռու ման չգաս, բախտս դու ես իմ կողքին ես։ Գնչուի քո մայրը մի օր գուշակեց ճակատագիրս։ Նա ասաց հեռու ման չգաս, Ես բախտս ասում դու ես Ջերիքանը։ Գնաց։ Մայրս, որ Իսկ ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք թիմակիցը նոր ալիքով, այսքան։ Ող, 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 ող։ Բարի շեն, բարի շեն, բարի շեն, բարի շեն։